Կարապետյանները գործում են իրենց քաղաքական կարիերայի ամենամեծ, ամենաանդառնալի եւ ամենաճակատագրական սխալը հենց այս պահին։ Նրանք պարզապես լուռ են։ Հաշվարկ են անում, խորհրդակցում են, ինչ-որ բանով են զբաղված, բայց նրանք լուռ են։ Լռությունը քաղաքական անգրագիտության լավագույն դրսևորումն է այս պարագայում։ Այսօրվա օրը առավոտից սկսած անհրաժեշտ էր օգտագործել գոնե գործողություններ հայտարարելու համար։ Գոնե անհրաժեշտ էր հայտարարել, որ չեն ճանաչում այս ընտրությունների արդյունքները։ Այս ժամանակասպանությունը անդառնալի է լինելու։ Եվ սա լրջագույն հետևանքներ է ունենալու այս ամբողջ իրավիճակի վրա։ Ժամերը անցնում են, օրը կանցնի, օրն արդեն անցավ ըստ էության, եւ վերջին հույսի շողերը նույնպես կմարեն։ Մինչդեռ մարդիկ, չեմ ասում թե վատ մտադրություններով, այլ քաղաքական անհասունության եւ պրիմիտիվագույն սխալների կամ գուցե ներսից սխալ ուղղորդման արդյունքում կատարում են անչափ վտանգավոր քայլ։ Այն է, որևէ քայլ չեն կատարում։